Եսիեմ ջամփան ճշմարտությունը եւ ցանկը մեկը հորը քով չի գնարկալ եթե ոչ ինձմով այս խոսքերը խոսող Տեր Հիսուս Քրիստոսի անով գողջունեմ ցեզ բարի եկածեք Տերոջը նորոգված դունը միասնապար դերը ճաշտելու հոդնգայս աղոտքի հոգիով պիտի երկենք 15 եւ 16-րդ շարականները մարմին դերունական Մինչ ոտքի ենք մեր փոխադարձ ընթերցումը բիդելա թիվ 23 Համբարձում Զանոնք մինչև Փեթանիա հանեց ու իր ցերքերը վեր վերցնելով օրտնեց Զանոնք եւ եղավ որ երբ Զանոնք կորտներ զադվեցավ անոնց մե ու վեր գելեր երկինք ու քանի որ աչքերին դրած երկինքը նայեցին անոր եղանուրա ահա երկու մարդ իրենց կողքայնեցան ջերմակ ամպեսներով որոնք նայեցին Ով քալիլիացի մարդիկ ինչու գայներ թեպի երկինք կնայիք այս Հիսուսը որ ցեզ մե երկինք համբարձավ այսպես պիտի քա ինչպես տեսակ Անոր երկինք երթալը Անոնք մեծ լավությամբ Երուսաղեմ դարձան եւ ամենավեն դաջալի մեջ էին ու գողականային լեգորների զասված Վասնզի մեզի ճիշտ այսպիսի քահանայապետ մգվայլեր սուրբ անմեղ անարատ մեղավորներեն թադված ու երկինքեն վեր բարձրացած Ամեն որ մեծ քահանայապետ ունի երկինք անցած Հիսուսը ասած ողորմին ամուր բռնենք մեր տարածություն Քանզի ոչ թե այնպիսի քահանայապետ ունենք որ կարող չլա մեր դգարություններուն գարեգիցը լալ հաբա ինք ամեն գեր փորձը արած է մեզի նման բայց առանց մեղքի Ուստի համարձակությունով մոտենան շնորհած աթորին արջև, որբեսի ողորմություն ընդունենք ու շնորհ գտնենք բետ եղած ադեն մեզի օգնելու։ Դեր օրհներ խոսքին ընթերցումը գհրավիրեմ հովիվը որ մեզ աղոթքով դերոջքահում մոտեցնե։ Ով հայր մեր փրկիչ Տեր Հիսուսի անով Եվ անոր արժանիքով կմոտենանք կուկաուդարջև եւ փառք կուտանք սրտանց փառք կուտանք շնորհակալություն գայտնենք այս օրհնյալ արիթին համար փառք կուտանք որովհետեւ կմոտենանք քեզի այն գիտակցությամբ որ դու մեր երկնավոր հայրը եղար Տեր Հիսուսով մենք որ օդար էինք քեզ մեհերու էինք Հիսուսով մոտեցանք Եվ հիմա դեր հավաքապար
Համարձակությունով կմոտենանք քու շնորհած քայդ առջև մեր կողմնակությունը հայտնելու, մեր երախտագիտությունը հայտնելու եւ այն բոլոր բարիքները, որոնք կվայելենք ամեն օր, ամեն վարքյան քու բարի ցերկդ մեզի հետ է, ներկայությունդ մեզի հետ է, այո դեր շնորհակալ ենք եւ ամեն բանի համար փառք կտանք Փառքես շնորհակալ ենք այս մեծ առանձնաշնորհումին համար թե անհատապես թե հավաքապես գրնանք քուքաուդ արչև քալ եւ մեր ցայները բարձրացնել քեզի մեր խնդրանքները ներկայացնել եւ նաեւ լսել քու անուշ ցայնդ խոսքիդ միջոցով եւ դեր այս սարավոտ պատրաստ ենք դարձյալ լսելու այն ճշմարտությունները զոր գուզես մեզի փոխանցել փառք կտանք Սուրբ Հոգուին համար եւ խոսքիդ համար օգնե մեզի որ այս սարավոտ բաց ագանչներ ունենանք եւ իսկապես այս բահը բոլորիս համար հadouk բահը լա գխնդրենք ով դեր որ թու մեր ցանկերը առաջնորդես ինչպես որ թուն գուզես որովհետեւ գիտենք որ օրը մենք ալ երկինք պիտի անցնենք ինչպես Տեր Հիսուս տուն եկար երկինքենի չար եւ յետ երկինք կացիր մենք ալ կսպասենք այն օրվան որ պիտի կաս մեզ քովդ առնես շնորհակալ ենք ով դեր խոսքիդ համար եւ այն բոլոր ճշմարտություններուն համար մանավանդ այսօր կհիշադակենք քու ամբարձումդ եւ դեր փառք կտանք որ մենք գաբրինք երջանիկ հույս ունենալով մեր ներսիտին մեր հույսը քու վրա հիմնված է թուն գենթանի ես հարուցյալ դեր ես համբարձար եւ դարձյալ պիտի կաս եւ դեր մեզ քովդ առնես գիտենք որ մեր վերջը այս աշխարհի մեջ չէ անորամար դեր մենք իրապես երանելի ենք եւ երջանիկ ենք քեզմով ով դեր գաոթեն որ այս պաշտամունքը օրհնես սկիզբը մինչև վերջ քու ցերկերուտ կանցնեն քո հոգիդ առաջնորդ է մեզ եւ դեր այս բահը բոլորիս օրհնությունը լա հիշե նաեւ բոլոր եկեղեցիները այս քաղաքի մեջ եւ դարբեր երկիրներու մեջ հոնալ քու խոսքիդ մատակարարությունը օրհնություն շինություն ունես եւ նաեւ փրկության միջոց գխնդրենք ով դեր մեր նյութերուն համար հիվանդները հիշես անոնք որոնք դժվարություններու մեջ գանցնին լա նյութական լա հոգեգան բոլորին տուն այցելես եւ ողորմիստեր հիշե նաեւ մեր հայրենիքը չենք կրնար դեր չաղոթել չխնդրել մեր ժողովրդին համար կտաս ողորմիս եւ քու հրաշներդ կդարես այո դեր քու հրաշներդ վայելող ժողովուրդ եղած ենք բայց միևնույն ադեն աբերախտ դարձած ենք մեր սիրտերը քեզ մեհերու են միայն շրտներով քեզ կբաշտեն ողորմիս կտաս եւ դեր քո հոգիդ կորձե այս վերջիներորու մեջ որբեսի ազգովին քեզի դառնանք հեզությամբ խոնարհությամբ քո արչեւդ քալենք եւ աղ եւ լույսը լանք մեր շուրջը գտնվող մարդոց ընդունե մեր պաշտամունքը Հիսուսի անունով ամեն ամեն Մեր parapantյունը շարունակենք երկելով 526-րդ երգը Հարուցյալ փրկիչ ինձ սկսե որուն պիտի հաջորդե մեներկմը Լևոն եղբայր Քալեմքերյանի գոմը Հարուցյալ փրկիչ ինձ սկսե Եգուրիմ յետևես Օրնի պունի ռավերն այսե Եգուրիմ յետևես Yeah.
կհրավիրեմ Լևոն եղբայրը։ Հարգելի քույրեր եղբայրներ, այսօրվա երկիր անունը հավատքս չեմ մոռանալ։ Ես չեմ բաժանվի, դեև հալածան, ուսուր ասպարնան, նեղություն տարաբան, սիրով գգրեմ, որ սուր հավատքս գենթանի բահեմ, հավատքս չեմ մոռանալ, Դիրոջս չեմ ուրանալ, խաչը ուսիս գգնան, միջ Հիսուսին միանալ, հավատքս չեմ մոռանալ, Դիրոջս չեմ ուրանալ, Խաչը ուսիս գգնան, միջ Հիսուսին միանալ, բաներում խավար, թեև շղթային, վերքերով լեցուն, մարմինս խոձեն, գգրեմ ով դեր, արյունով ստապված, քեզ չեմ մոռանա դեր իմ Աստված, հավատքս չեմ մոռանալ, Տերոջս չեմ ուրանալ, խաչը ուսիս գգնան, միջ Հիսուսին միանալ, հավատքս չեմ մոռանալ, Տիրոջս չեմ ուրանալ, խաչը ուսիս գգնան, միջ Հիսուսին միանալ, ոչ գանք, ոչ մահ, ոչ զորություններ, ոչ ներկա բաներ, ոչ քալու բաներ, եւ ոչ բարձրություն, ոչ խորտություններ, ինձ չեն բաժանի քեզանից իմ դեր, հավատքս չեմ մոռանալ, Տիրոջս չեմ ուրանալ, խաչը ուսիս գգնան, միջ Հիսուսին միանալ, հավատքս չեմ մոռանալ, Տիրոջս չեմ ուրանալ, խաչը ուսիս գգնան, միջ Հիսուսին միանալ,
Միջևի Մարյան վերջին գադիլներ Քեզ հավատարիմ գտվանան դեր Միջ մարի կյանքս շունչս վերջանա Սիրելի Հիսուս քեզ չեմ մոռանա Հավատքս չեմ մոռանա Տիրոջս չեմ ուրանա Խաչը ուսիս գկնա Միջ Հիսուսին միանա Հավատքս չեմ մոռանա Տիրոջս չեմ ուրանա Խաչը ուսիս գկնա Իջ Հիսուսին միանա Շնորհակալ ենք Լևոն եղբայր։ Մեր հաջորդ փառապանությունը բիդելա 534-րդ երգը Սիրեմ քեզ Հիսուս իմ, գիտեմ դու իմս ես։ Այս երկնա գարձեք կամ փոխչացնել Լևոն եղբոր երկած երկին, որ վերաբադվելի Հովսեփյան թանագործվեցավ, քանիցս անգամներ մինչև իր կյանքը զոհեց իր հավատքը չուրանալով։
Փառքլա եւ իր շադագը օրհնյալլա։ Մեր վերջին երգը բիդելա 240-րդ երգը, որ մեդո ժամանակը հայտարարություններում պիտի հատկացնենք, երբ այս կյանքի փորձանքներ վերջանան։ Այո, սիրելիներ, օրմա այս ամբողջ աշխարհի հոգերը, ցավերը, հիվանդությունները պիտի վերջանան եւ փառքի մեջ հավիդյանս պիտի ապրենք մեր դերոջ հետ։ Անցնող հինգշաբթի համբարձումը լալով կփապակիմ եսալ այդ ուղությամբ խոսիլ եւ երկու դեղերը մի քանի համարներ պիտի գարտամ առաջինը Ղուկասու ավետարանին վերջին գլուխն է 16 պիտի գարտամ 15-ին 20 համարները որ այսպես կսե եւ սավանոնց կացեք բոլոր աշխարհ ու ավետարանը քարոզեցեք բոլոր ստեղծվածներուն ան որ հավատա ու մգրդվի պիտի փրկվի եւ ան որ չհավատա պիտի դադարդվի եւ անոնք որ գավադան այս նշանները անոնց հետ պիտի երթան իմ անովս թևեր պիտի անեն նոր լեզուներ պիտի խոսին ոչ օդար լեզուներ անհասկանալի խոսքեր հաբա նոր լեզուներ պիտի խոսին ցերկերնին օծեր պիտի բռնեն եւ եթե մահարիտ թեղմը խմեն իրենց պիտի չվնասե հիվանդներու վրա ցերկ պիտի տնեն ու անոնք պիտի առողջանան
Արդ դերը անոնց հետ խոսել են ետքը, երկինք համբարձավ ու Աստծու աջ կողմը նստավ։ Եվ անոնք ելան ամեն դեղ գքարոզեին եւ դեր անոնց կորձագից էր ու խոսքը գահստադեր այն նշաններով, որոնք անոնց հետ գերտային։ Հաջորդ հատվածը, որ պիտի գարտամ, Կորցք Արաքելոց առաջին գլուխն է, պիտի գարտամ 10-12, ու քանի որ աչքերին դնգած թեպի երկինք գնային անոր երթալուն վրա, ահա երկու մարդ իրենց քով գայնեցան ջերմակ հանդերձներով, որոնք նաև ըսին ով Գալիլեացի մարդիկ, ինչու գայներ թեպի երկինք գնայիք, այս Հիսուսը, որ ցեզ մե երկինք համբարձավ, այսպես պիտի կա, ինչպես տեսակ անոր երկինք երթալը։ Այնադեն Երուսաղեմ դարձան, Ցիտենյաց ըսված են, որ շաբաթ օրվան ջամփու չափ մոդ է Երուսաղեմի։ Թող Աստված օրհնի իր խոսքին ընթերցանությունը։ Գարտացված հատվածներու մեջ Հիսուսի վեր ելնելը նկարագրված է։ Կորցք Արաքելոց տուղտի մեջ Ղուգաս Ավետարանիչ համբարձավ փարը գործած է, զոր լսած էր երկու հրեշտակներուն կողմէ։ Դեր Հիսուս իր առաքելությունը գավարդե ու ետ երկինք գելլե ուրգե իջած էր։ Մեր դերը զոր գբաշտենք եւ գեհդևին գանոր երկինքեն է, երգիրե չէ։ Մեր գրոնք պարը կործած են, որ հասկնանք, մեր գրոնքին հիմնատիրը երգիրե չէ, ույս գրոնքի հիմնատիրներու նման, երգինքեն է։ Ուրեմն, ան ետ երգինք համբարձավ։ Եղիա երգրեր երգինք պարսացավ։ Ուրիշ ով գա, որ երգրեր դարձյալ երկինք կնած, Ենովք, անալ երգիրեր և երկինք փոխադրվեցավ։ Եվ ասոք քեղեցիկ նմուշներ են մեր երկինք փոխադրվելուն։ Մենք կհավատանք և այդ հույսով գաբրինք։ Հիմա որ գաբրինք, այս հույսով գաբրինք, որ երկինք պիտի երթանք, որտև Հիսուսը սավ, ան երկինք են իջավ հոս և ետ երկինք համբարձավ և մեզալ իր քով պիտի արդեն։ Մարդիկ կխնդան չեն հավատար իրենց դժվարությունն է։ Հիսուսը չի խոսիլ։ Եվ այս հույսով գաբրինք, այս աշխարհի մեջ չենք ապրիր թիզելու համար, երկրավոր հույսեր ունենալու և մեր սիրտը այդ բաներուն գարչած մնա։ Երբեք։ Ուրեմն այս երկու անձերը, որ հիշեցինք, շատ քեղեցիկ, որպես խորհրդաբատկերներ, նմուշներ, մենք ալ երկինք պիտի փոխադրվենք։ Ուրեմն Հիսուս երկինքեն վերեն իջավ ու երկինք համբարձավ և իր հորը խոստումը գադարեց։ Մխիթարիչը Սուրբ Հոգին ղրգեց, որում մասին եթե դերը գամի քալ գիրագի պիտի խոսենք, որտև քալ գիրագի ըստ եկեղեցական օրայցուցին Պենտեկոստեի դոնն է։ Մխիթարիչը Սուրբ Հոգին Հիսուսի համբարձումը հարության նման իրապես եզակի թեփ մնե, որ գահստադե անոր ասվածությունը, թե փրկիչը ուրիշ մեկը չէր, եթե ոչ մարմնացյալ Աստված։ Մեծ է աստվածպաշտության խորհուրդը, Հիսուս մարմինով հայտնվեցավ։ Մեր փրկիչը ոչ թե հարություն արավ և շուտով անհետացավ, հապա 40 օրեր իր աշակերտներուն հայտնվեցավ։ Անոնց հետ գերավ, խոսեցավ, քալեց։ Անոնք աշակերտները զինքը շոշափեցին, որ մեյետ անոնց աչքերուն առջև համբարձավ։ Համբարձումը քախնի ձածուկ գերբով չեղավ, հապա բոլորին առջև։ Աշակերտներեն, դեսնողներեն մեկը հետևյալը գկրե իր նամակի մեջ,
Գսեհոն տեսնողը քրողը Հովանես Արաքյալ իր առաջին նամակի մեջ գսե 1:5 Գենաց բանին վրայով, որը սկիզբեն էր, որու համար լսեցինք, զոր մեր աչքերով տեսանք, որ ունայեցանք ու մեր ցերկերը շոշափեցին, եւ կյանքը հայտնվեցավ, ու տեսանք եւ գվգայենք, ու ցեզի կպատմենք այն հավիտենական կյանքը, որ հորքով էր ու մեզի հայտնվեցավ։ Հիսուս չասավ, ես եմ ճամփան ճշմարտությունը եւ կյանքը։ Եվ ո Սարաքյալը գսե մեզի հայտնվեցավ։ Զայն որ տեսանք ու լսեցինք, ցեզի կպատմենք, որբեսի թուգալ ցեզի մեզի հետ հաղորդություն ունենաք, եւ մեր հաղորդությունը հորը հետ է, ու իր որդին Հիսուս Քրիստոսի հետ։ Եվ այս բաները կգրենք ցեզի, որբեսի ցեր ուրախությունը գադարյալ լա։ Եվ ասիգա է այն պատկամը, որ իր մե լսեցինք ու ցեզի կպատմենք, թե Աստված լույս է ու անոր մեջ բնավ խաբար չկա։ Աշակերտները իրենց աչքերով տեսան, հարուցյալ փրկիչը տեսան, երկինք գահամբարներ։ Բացարիք փորձառություն մներ։ Երևակայեցեք, աչքով տեսնես։ Մեգումը հետևեցար, քու փրկիչը դե։ Անոր հետ ապրեցար, գերար, խաչվեցավ, հարություն արավ եւ հիմա դարձյալ գխոսի հետը դե եւ երկինք կհամբարնա, աչքովդ կտեսնես։ Իրավ բացարիք փորձառություն մներ, որ զիրենք ձեծերու եւ հալածանքներու դոգալու, համբերելու եւ դեսածնին քաչապար վգայելու նպաստեց։ Իրենց ունեցած փորձառության վգաներն էին։ Եվ այս փորձառությունը մեկը չգրդար իրենց մե խլել կամ այնպեսի խոսքեր ասել, որ անոնք սկսին գասկածել։ Ինչպես գասկածել։ Մեր փորձառությունն է։ Գասկած չի գա, թե աշակերտները հարութենեն ետ գնալ դագավին, գագնգալ էին, որ Հիսուս թագավոր էր Երուսաղեմի մեջ։ Հիմա հարություն արավ, այո, մերավ, բայց դարձյալ մեր մեջ է, ետքը անպայման հրաշքը պիտենե եւ պիտի թագավոր է։ Իրենց այս մտայնությունը մասամբ փոխվեցավ, երբ Սուրբ Հոգին աշխարհ իջավ։ Պենտեկոստեի օրը։ Մխիթարիչը Հիսուսը փոխարինելու համար աշխարհ եկավ։ Եվ ետքը գամած հասկացան, թե Քրիստոսի թագավորությունը երկրավոր թագավորություն չէր։ Ան եկած էր երկրի վրա, եկած չէր երկրի վրա դեսանելի թագավորությունը հիմնելու, հաբա եկած էր զինքը ընդունողներուն սիրտերուն մեջ թագավորելու, անոնց կյանքերը կառավարելու եւ այդ կյանքը սիրտը առաջնորդելու ուրախության եւ խաղաղության մեջ։ Հիսուս իրեններուն ասավ, իմ խաղաղությունս կուտամ ցեզի, ոչ աշխարհի։ Իր հետևորդներուն ասավ, իմ խաղաղությունս կուտամ։ Դերը իր ծառայությանը ընթացքին այս ճշմարտությունը, որ իր թագավորությունը հոս չէ, շեշտեց, որ հոս թագավորելու համար եկած չէր։ Բայց բավական ժամանակ դևեց միջև որ անոնք հասկանան։ Հիսուսի համբարձման արիթով արդյոք մեր միտքերը ինչ բաներու վրա սպաղելու են։ Ընդհանրապես քրիստոնեական դոներու մարդոց միտքերը գսպաղին ինչ պիտուդեն, ինչ ճաշ պիտի եփեն, ինչպեսի անուշեղեններ պիտի շինեն, որ ճաշարանը պիտի երթան, որ երկիչին մտիկ պիտենեն, որ ցերնարգին եւ այլն, այս է, ուդել եւ խմել։ Բայց գարելի չէ Հիսուսի համբարձումի մասին խոսին, առանց հիշելու կամ խոսելու իր դված վերջին պատվերներու մասին, ինչպես որ գարտացինք այս երկու հատվածներու մեջ։ Արդ դերը անոնց խոսել են ետքը երկինք համբարձավ, անոնց պատվերներ տվավ, նաև
խոստումներ տվավ, ոչ թե միայն պատվերներ, այլ խոստումներ տվավ։ Ուրեմն այդ ուղղությամբ գուզեմ խոսել։ Զիս սխալ մի հասկանաք, անուշեղեններ շինելը սխալ չէ, ճաշարան երթալը սխալ չէ, այդ չէ, բայց եկեք բահմը գետրոնանանք համբարձման դոնին արիթով մեր մտքերը սպաղեցնենք այնինչ, որ Հիսուսը սավ մեզի և այն խոստումը զոր մեզի խոստացավ, որ շարունակ հիշելու ենք, այդ խոստումները մեզ գկաչալերեն ուրախացնեն։ Առաջին պատվերը Մարգոս 16-15-ն է, որոս կսե, և սավ անոնց, կացեք բոլոր աշխարհ ու ավետարանը քարոզեցեք, բոլոր ստեղծվածներում։ Մեկը գրնասել ինչ ես բադվելի եմ, երթամ բոլոր աշխարհը քարոզեմ։ Հոս Հիսուս իր խոսքը բադվելիներուն չսավ, ոչ ալ գրոնականներուն ըսավ, հաբա իր հետևորդներուն ըսավ, որոնք փորձառությամբ ջանցած էին Քրիստոսը։ Ուրեմն կացեք, ուր կացեք, և ինչու երթալ։ Նախ հստակ ըլլալու է, որ այս պատվերը անոնց ուղված են, որոնք Աստուծո գողմանցած են, աշխարհը թողած են Հիսուսի գետևին, անոր թագավորությունը ընդունած են իրենց սրտի մեջ, գհրճագեն, որ Հիսուս իրենց փրկիչը, դերը և թագավորն է, անոնց համար է։ Կացեք, ուր երթալ, բոլոր մարդոց։ Ինչու համար երթալ, ավետարանը քարոզելու, անոր համար, այսինքն հատուկ ավետարանչության նյութ պետք է պատրաստեմ և երթամ խոսիմ, ոչ, ավետարանը բարի լուր է, ուրախ լուր է, Տեր Հիսուս Քրիստոսի գադարած փրկագործությունն է, այս է որ պիտի փոխանցեմ։ Եթե հասկացած ես, գրնաս խոսիլ, սակայն եթե հասկացած չես Քրիստոսի գադարած փրկագործությունը, փորձառությամբ ինչ պիտի խոսիս։ Ուրեմն անոնք երթան, որոնք ունին այդ փորձառությունը, բարի լուրը, ավետարանի ուրախ լուրը, բարի լուրը, լսած են, ընդունած են։ Բարեբախտաբար աշակերտները հնազանդեցան դրված պատվերին և ավետարանը քարոզեցին և ավետարանը այսօր մեզի հասած է։ Կացեք, քրիստոնեությունը մեգուսացյալ կյանք ապրիլ չէ, հաբա մարդոց մեջ և մարդոց հետ ապրիլ է։ Պողոս առաքյալ գսե իր նամակներում մեկու մեջ գսե դեսարան եղանք բոլոր աշխարհին։ Քրիստոնեությունը Քրիստոսը ցոլացնել է, զայն մեր շուրջը գտնվող մարդոց ներկայացնել է, ինչպես անոնց մոդենալով, անոնց հետ ապրելով, անոնց մոդենալ չի նշանակեր, անոնց հավատացածին թունալ հավատաս, անոնց վարմունքը ունենաս, անոնց կյանքը որդեգրես, ոչ, գերտաս, որբեսի Հիսուսը ներկայացնես։ Անոնք պետք է մեր վարմունքին, խոսքերուն և գործերուն մեջ Հիսուսը տեսնեն։ Սուրբ Գիրքը քրիստոնյաները կնկարագրե որպես Աստուծո տեսպանները, այս աշխարհի մեջ։ Տեսպանին գործ ինչ է, իր երկիրը կներկայացնե, իր երկիրի մշակույթը անի կներկայացնե։ Տեր Հիսուս իր հետևորդները գոչեց աշխարհի լույսը և աղը, ինչ գեղեցիկ հատկություններ ունին Հիսուսի հետևողները, ինչ մեծ առաքելություն ունին, լույս, աշխարհի լույս, ինչու լույսին գործը ինչ է, որպեսզի մարդոց Քրիստոսի առաջնորդեն և անոնց սիրտերը ու միտքերը լուսավորվելով ճշմարտությունը ճանչնան։ Իսկ աղը ինչ կնե, աղին գործը, աղը որպեսզի իրենց քաղցր անուշ կյանքով
լեղի կյանքերը քաղցրացնեն, անուշցնեն։ Հետևաբար անոնք որոնք կսեն, նայր, իմ հավատքը սրտիս մեջ բահեր եմ, պայման է, հայտնեմ բոլորին, այո, պայման է։ Ասոնք հավատքին իմաստը հասկացած չեն, անոնք որոնք կսեն, իմ հավատքը սրտիս մեջ բահած եմ, ասոնց ունեցած բոլոր ըմբռնումը հավատքի մասին, թե անե որ գահավադան Աստուծո քոյության, ուրեմն հավատացյալ են, եկեղեցիալ գերտան, բոլոր անոնք որոնք եկեղեցի գահաջախ են հավատացյալ են, ըստ իրենց անշուշտ, բոլոր անոնք որոնք Աստուծո քոյության գահավադան հավատացյալ են, ըստ իրենց այո, ուրեմն այս ըմբռնումով սատանան ալ հավատացյալ է, որտև սատանան ալ Աստծո քոյության գահավադա։ Միայն մեկ բան կա, որ վստահելի եւ ապահով ապացույց է ճշմարիտ հավատքի, այն ալ խոսքին հնազանդիլ։ Կացեք, հնազանդիլն է խոսքին։ Թուն եթե երրորդության գահավադաս, լավ պետք է գիտնաս, որ սատանան ալ գահավադա։ Եթե թուն գահավադաս, որ Սուրբ Գիրքը աստվածաշունչ է, սատանան ալ գահավադա։ Եթե գահավադաս, որ երգիկ կա, սատանան քեզմե ավելի գահավադա, որտև անհոն էր, վարձկվեցավ։ Շատ լավ գահավադա սատանան երգինքի։ Այնպես որ, եթե թուն գահավադաս, որ Հիսուսը հրաշքներ կգադարե, սատանան ալ գահավադա։ Երկար ցանկ մգրնաշ չինել։ Միայն մեկ բան ինչպես որսի հարազատ ապացույցն է, վստահելի ապացույցը, հավատքին ճշմարիտ ըլլալը, այդալ հնազանդությունն է։ Աստծո խոսքին գնազանդիս, ճշմարիտ հավատք ունիս։ Աստծո քոյության գահավադաս, Հիսուս հրաշքներ կգադարե գահավադաս երգինք կա, ասոնք բոլորը ապացույցեր չեն։ Հնազանդիլ։ Սատանան չի հնազանդիր, հագարագորդ է, ճիշտ անունին իմաստը այս է, սատանա հագարագորդ կնշանագե, բայց գահավադա, անոր գահավադա Աստուծո, այո, բայց չի հնազանդիր։ Ուրեմն, միսեր ես աբաշխարած եմ, հավատքը սրդիս մեջն է գամալ, աբաշխարած չեմ, բայց աբաշխարածներեն ավելի լավ հատկություններ ունիմ, այնպես որ սրդիս մեջ կվայեմ, թուն քեզ գխապես, ասում սուտ մխիթարություններ են, պետք է մեկ կոնտնես և պավ սեբես շուրջիներըտ և քեզ խապել, ճշմարիտ հավատքը գխոսի, գհնազանդի, ուրեմն մենգալ, եթե թունալ ունիս այս հավատքը, փորձառությամբ գխոսիս, աշակերտները հնազանդեցան, կացեք և անուն կացին։ Երկրորդ բադվերը Հիսուսի համբարձման արդիվ մեր առաքելությունը գհիշեցնե Հիսուսի համբարձումը, զոր հավադարմությամբ կատարելու ենք, մեծ առաքելություն է, իրապես մեծ բադիվ է, թունով ես որ Հիսուսի մասին բիտ խոսիս, ասի քեզի համար բադիվ է, քիչ բան չէ, Փարավոր արդյունքալ գպերը, այս առաքելության քիդագից հավատացյալներ թարերու ընթացքին օրտնվեցան և օրտնության միջոց դարձան։ Այսօր ավետարանը բոլոր լեզուներու թարգմանված է։ Այո, կացեք, բոլոր աշխարհ ու ավետարանը քարոզեցեք բոլոր ստեղծվածներուն։ Փարի լուրը դարածել։ Ավետարանին բարունակությունը Աստուծո գադարած փրկագործությունն է մեղավորին համար, Աստուծո փրկության ծրագրին հայտնությունն է, Հիսուսի զոհաբերության և սիրուն հայտնությունն է, եթե թուն փորձառությամբ ճաշակած ես, ինչպես կսե խոսքը, ճաշակեցեք և տեսեք, զիքաղցր է դերը, գրնաս խոսիլ։ Հետևաբար Աստուծո շնորհքին
հանդիպած եւ Քրիստոսի գդարած փրկագործություն հասկացող մեկը գրնա եւ պետք է այս բարի լուրը ավետարանը քարոզե հրճագե այնինչ որ փորձառությամբ ճաշակած է ուրիշներուն ալ խոսի այդ մասին դերը կբատվիրե բոլոր ստեղծվածներուն ոչ թե որոշ մարդոց բոլոր ստեղծվածներուն գետատրե ով որ գտեսնե շուրջդ անոնց բոլոր մարդոց որտե բոլոր մարդիկ մեղավոր են եւ աշխարհ գուքան մեղավոր գծնին եւ բարի լուրը լսելու գարիք ունին ուրեմն բարի լուրը պետք է լսե եւ անգետ կինք գնդրե գնդունի կամ ոչ ավետարանի մեջ նաեւ բարի լուր ուրախ լուր բայց նաեւ զորություն կա ավետարանի մեջ զորություն կա բողոսարակյալ գսե զորություն կա բոլոր հավատացողներուն համար այսինքն երբ մեկը ավետարանը գլսե եւ հավատ գնձայե այդ լսած ավետարանի մեջ զորություն կա իրեն կյանքը սիրտը փոխելու հեղաշրջելու ինչ որ ոչ մեկ գրոնք ոչ մեկ ուրիշ խոսքեր գրնան մարդու սիրտը փոխել Փառք ուտանք Աստծո համար այսօր շատ մը եկեղեցու փեմերեն առաջնորդներ ավետարանը քարոզելու փոխարեն փարոյակիդություն կքարոզեն քաղաքականություն կքարոզեն եւ մարդիկ գզրգվին ավետարանը լսել են եւ անոր զորութենեն գզրգվին հոգեվոր դքիդության մեջ կմեռնին եւ հավիտենականության գասնին ինչ մեծ ողբերգություն այս ինչ մեծ Դարձյալ ուրիշ բադվերմը Մատթեոս ավետարանի մեջ կգարտանք 28-րդ գլուխ Մատթեոս 28-ը 19-20 հոսալ գսե ուրեմն կացեք բոլոր ազգերը աշակերտեցեք մգրդեցեք զանոնք անուն հոր եւ որդվո եւ հոգու սրբո Սորվեցուցեք անոնց որ այն ամեն բաները բահեն ինչ որ ես ցեզի բադվիրեցի եւ ահա ամեն օր ես ցեզի հետ եմ մինչեւ աշխարհիս վերջը Աշակերտել մգրդել սորվեցնել այսինքն աշակերտել ինչ որ Հիսուս սորվեցուց եւ ոչ թե ուրիշ բաներ եւ սորվածնին բահել այսինքն ապրիլ հիշեցնել Հիսուսի բոլոր խոսքերը որբեսի այդ խոսքերը հարկեն իրենց մեջ ամուր բռնեն ապրին մարդիկ այսօր այնքան ուրիշ բաներ գլսեն եւ իրենց սիրտը անոնց գարչած է ավետարանեն զատ ավետարանը չեն լսել ավետարանը մորցված է Բողոսարակյալ Դիմոթեոսին գսե արասպելներեն փուչ փիլիսոփայություններեն անգարևոր նյութերը ու վրայով մի վիճիր հաբա ամուր բռնե ողջամիտ վարդապետությունը ամուր բռնե Հիսուսի այս բադվերը աշակերտել սորվեցնել եւ մգրդել մեկը գրնա խորհիլ ասել ասիգա Աստուծո ծառաներուն համար է գրոնական գեղերականներուն համար եկեղեցու փեմերը փեմի վրա գեցող մարդոց համար է աս խոսքը եթե համացանինք այդպես է ընդունիք որ այդպես է ուրեմն դերը գագանգալ է որ անոնք քաչությամբ եւ համարցակությամբ իրեն ժողովրդին սորվեցնեն հիշեցնեն ինչ որ Հիսուս բադվիրեց եւ ոչ թե ուրիշ բաներ ոչ փոս ավետարանը քարոզեցեք մգրդեցեք սորվեցուցեք աշակերտեցեք քաղաքականությունը պետք է մարդիկ մեկ կողմ տնեն այնպեսի վիճակի մեջ գաբրինք այս ներգա վիճակը միշտ գիշեցնե Հիսուսին խոսքը որ լավոտիգե եկեղեցին ասավ քեզ փերնես դուրս փսխելու վրայը
այնքան որ ոչ պաղես, ոչ տակես։ Մարդիկ այնպեսի վիճակներում եկեղեցական վիճակը դխուր վիճակ է։ Քաղաքականությանը ինչ գործ ունի։ Հիսուս հոսքսե աշակերտեցեք, ավետարանը կարոզեցեք, մգրդեցեք, սորվեցուցեք, ինչ որ ես ցեզի ասի, ոչ թե ուրիշ բաներ։ Քաղաքականություն մեգուզե, օքեյ, թողերթակ ուսակցությանը թող միանա լեցուն մարդիկ ուսակցականներ կան, թող միանան հոն, վասն հայրենյաց թողնե հարկելի է, երբեք սելիք չի գա, հոս Հիսուսի բադվերը հստակ է, աշակերտեցեք, ավետարանը կարոզեցեք, և հիշեցուցեք, ինչ որ ես ցեզի ասի, այդպես չէ, բադվերը հստակ է, ուրեմն համբարձումը մեզի գիշեցնե մեր առաքելությունը։ Դարձյալ խոստումը գիշենք։ Անգե առաջին խոստումը, որ հոս գգարտանք, ահա ամեն օր ես ցեզի հետ եմ, ամեն օր։ Օրը 24 ժամ Հիսուս մեզի հետ է, Սուրբ Հոգիով մեզի հետ է։ Այս խոստումը բեք չէ ուրախացնե քեզի։ Ուր կփնտրես քո ուրախությունդ։ Հիսուս հետ է։ Հարցը տուն անոր հետ ես, թե ոչ մեկ կողմ դրած ես, մորցած ես։ Ինչ քեղեցիկ խոստումն է։ Ողջ մեկը գրնա այսպեսի խոստում բդալ։ Երկրորդ սպասել Սուրբ Հոգին։ Հորը խոստումին, այդպես կացեք, սպասեցեք։ Ոչ թե խնդրել, հաբա սպասեցեք։ Եվ այդպես ալ ըրին։ Կացին հորը խոստումին սպասեցին։ Ոմանք ինչպես հանդգնություն ունենան Աստծո խոսքը ձրելու եւ այնպես մը բացադրեն գարցեք սուրճի քավաթի նայելու պես առաքյալները քացինոն բորացին գանչեցին ով Սուրբ Հոգի ասված վրանի սիչիր եւ այլն բադվերը սպասեցեք է եւ ոչ թե խնդրեցեք երբ մեկը խոստում գուտա քեզի եթե գսեք քեզի օրինակի համար $1000 պիտի դամ դու գսպասես Մարդը խոստացավ, չես ասեր ուր է, չես գսպասես, այս բարակային խոստացողը ասված է, սուտ չի խոսիր, Հիսուս ինք խոստացավ, փառք Տերոջ Սուրբ Հոգին իջավ, որու մասին պիտի խոսենք քալգիրագի, իսկ երրորդ խոստումը երկինք համբարնալ է առաջ, գգարտան կորցք առաքելոց, որ գարտացինք առաջին գլուխ 10-11 Ու քանի որ աչքերնին դգած թեպի երկինք գնային անոր երթալուն վրա, երկու մարդ իրենց կով գայնեցան ջերմակ հանդերձներով, որոնք նաև ասին ով Գալիլեացի մարդիկ, ինչու գայներ թեպի երկինք գնայիք, այս Հիսուսը որ ցեզ մեր երկինք համբարձավ, այսպես պիտի կա, ինչպես տեսանք անոր երկինք երթալը։ Այո, Հիսուս նորեն պիտի կա։ Գահավատաս Եթե գավադաս գսպասես, կամ ուրիշ հարցում մնալ գծակի, գուզես որ շուտը լա իր կալուստը, առաջին անգամ եթե այս հարցումը լսես, ինչ է քո զգացումները, չէ, ընելի կործեր կան դագավին, հարս կա, բեբի պիտի կա, նոր խանութ բացի, Թորնիկս պիտի ամուսնացնեմ, ձորս պիտի տեսնեմ, այնպես որ չէ, հիմա թող չի կա։ Առաքյալը այդ նուճանքի մեջ գսե, ով որ գգարտա այս խոսքերը, ինչ ասե, ամեն եգուր դեր Հիսուս։ Եգուր, այո, գսպասենք։ Ես երեկ գսպասեցի, սակայն չեկավ, այսօր ալ գսպասեմ։ Բիդը սպասենք, ուղիղ սիրտով, մաքուր սիրտով և միշտ հիշելով մեր առաքելությունը։ Հիսուս նորեն պիտի կա և գրնակալ, որովհետև հարություն արած է։ Երանի թե մեր սիրտերը միշտ թեպի վեր բարձրանան։ Հիսուս երկինք համբարնալով ջամփան բացավ մեզի, որ մենք ալ անոր կով երթանք։ Գարտացեք Հովանու 17-րդ գլուխը։ Փառք ուտանք այս հիանալի դոնին համար,
Բայց ոչ թե դարին անգամ գիշենք, հաբա հաջող պետք է հիշենք։ Թող Տերը ձեզ օրհնե, իր շնորհքի մեջ պահե եւ ըլլա որ մենք այս ճշմարտությունները լավ հասկանալով հիշենք թե մեր թիրքը, թե մեր առաքելությունը եւ նաեւ անոր խոստումները։ Իբարս երրորդության ամեն։ Շնորհակալ ենք այն վստահության համար, որ Տերը անգամ ևս մեզի հիշեցուց, թե անյետ պիտի վերադառնա։ Եվ Տերը շնորհե, որ մարդիկ երբ մեզ տեսնան Քրիստոսի տեսփանը, անուշփույրը, նամանավանդ իր խոստումները հարգող եւ գադարող անձիկ։ Պիտի վերջացնենք երկելով 254-րդ երգը, որուն վերջին դունը ոտքի եւ հովիվին աղոթքով պիտի փակենք։ Թե հաջող ամայի ըլլա մեր ուղին, պիտի տեսնենք արքան օրմը։ Տեր Հիսուս, շնորհակալ ենք ներկայության համար, խոսքիդ համար, այո Տեր, անգամ ևս մեր մտքերու մեջ թարմացավ այն ճշմարտությունները, որ հայտնած ես խոսքիդ մեջ։ Շնորհակալ ենք, որ դու խոստացար մեզի հետ լալ եւ մեզի հետ ես։ Ներկայության համար փառք կտանք, օգնե որ մեր սիրտերն ալ քեզի հետ լան։
Խոստումներուդ համար փառք կուտանք, այո դեր մեզ յետես մինչև աշխարհիս վերջը, կամ մինչև մեզ քուքովդ կանչել, փառք կուտանք դեր այս հույսին համար, գնքես խոսքդ մեր սրդերու մեջ, եւ լավ որ այս ճշմարտությունները շարունակ հիշենք, եւ այսպես մեր առաքելության քիդագից քեզի համար քաչ վգաները լանք, փառքիդ համար կխնդրենք, ամեն